Bora vir ali. Haj ask. Անկեղծ ասեմ, ես միշտ զերծ եմ մնում այսպես մասսայական ելույթներից, մասսայական, բայց այսօր չգիտեմ ինչի լսված եմ եւ առաջին անգամ համաձայնվեցի ձեր հետ ուղղակի անկեղծորեն կիսվեմ, որովհետեւ այն ինչ անում եմ, անում եմ իմ ֆիլմերով, իմ հաղորդումներով, հավերագրական, այսօր ասական պահին պետք է կիսվեմ ձեր հետ եւ իմ մտորումները փոխանցեմ, որպեսզի ինչ որ ձևի ես էլ թեթևանամ։ Եվ ինչև է սա, ես ելույթ չեմ համարել, այլ անկեղծ ձեզ հետ կիսվելու բան համարել։ 18 թվականին, երբ որ ես աղետը, ես աղետ եմ համարում, կատարվեց մեր պետականության ու պետության մեջ։ Ազգի մեծամասնության ուղեղը միտքը իրենց սոցիալական զամբյուղներն են, և դա իհարկե ճիշտ է, ճիշտ է, ես համաձայն եմ, ես ձեզնից մեկն եմ, նույն քաղաքացի ելույթ եմ ունենում, հիմա ոչ թե որպես արվեստագետ կամ մտավորական, այլ քաղաքացի, բոլորս էլ ունենք այդ սոցիալական պրետենզիաները, բայց ես ինձ համար ես ընդհանրապես հեղափոխություն կոչված հասկացողությունը չեմ հասկացել, որտեղ հեղափոխությունները իմ կարծիքով միշտ դժբախտություն են բերում։ Նայեք, պատմության մեջ ֆրանսիական, չգիտեմ, բուրժուական հեղափոխությունից սկսած, բան, որտեղ փոխվում է ընդհանրապես պետականության կարգը փոխվում, իսկ նամանավանդ մեր հայերի համար, փոքր ազգերի համար, դա մահացու է, հեղափոխությունը մահացու բան է, այն էլ գունավոր հեղափոխությունը իր տարբեր ճիշարպական, չգիտեմ ինչական, գանդիական տեխնոլոգիաներով, որը կատարվեց, ես հեղափոխություն չեմ ասում, իշխանափոխություն էր, հատուկ ծրագրավորված իշխանափոխություն էր, տարբեր գերպետությունների, վերջը Հայաստանը դարձավ գերպետությունների թատերապեմ, այսինքն ինչպես միշտ, ինչպես անցյալ դարի 20-ական թվականներին, նորից անգլոսաքսոնական նավթը մի ձևի պետքա Եվրոպա հասցրի, այսպես բան ասեմ, ու այս ամբողջը մեր 30 տարվա պետականությունը, ես 24 տարեկան եմ եղել 88 թվականին, այսօր երբ որ Սումգայիթի այս դեպքերը կատարվեցին, մի քիչ ներքև էինք օպերայի հրապարակում, մեկ էլ մի քիչ վերև խումբ կար նստած, այնտեղ 13-ի խումբ էր կոչվում բարեկամության մետրոյի մոտ, ինչ եմ ես ամեն ինչ ասում, որտեղ հասկանում եմ գինը, հասկանում եմ կորցրածի գինը ինչ են կորցրել, ժողովուրդ, ոչ մեկ այդ ժամանակ, ես էլ միջև, բոլորս մտածում ենք սոցիալականի մասին, բայց չենք մտածում, հա գիտեմ, կոռուպցիա կար, բոլորս էլ գիտեինք, որ կա շատ մեծ, այսպես ասած, աստիճանի հասնում այդ ամեն ինչ, դե որովհետև մենք փոքր ազգ ենք, փոքր հանրապետությունը պետք է լինել, ու էլ չեմ ասում ամենագլխավորը, միշտ բոլորս մոռանում ենք, որ այդ անկախության 30 տարիներ, այսպես ասեմ, մենք բլոկադայի մեջ ենք ապրել, մենք ապրել ենք մեկուսացված, երկու կողմից շրջապատված թշնամիներով, մի կողմից հյուսիսային կողմից Վրաստանի հետ չգիտես ինչ է կատարում, պատերազմը լավ ապացույցն էր, երբ որ ճանապարհները փակվեցին, ինչև են, երկու տարվա մեջ նայեք ինչև ես ամեն ինչ այսպես կանխամտածված, ու ես ասում եմ սա հատուկ անգլոսաքսոնական ծրագիր է, ինչ ա պետք փոքր ազգը քանդելու համար, իմ տարիքի մարդիկ ու ինչու՞ չէ, մի քիչ ժայռները բոլորը հաստատ Մուրացյանին ծանոթ են, որ ասում էր եկեղեցի ընտանիք, բանակ, այսինքն մեր գոյատևելու միակ տարբերակը հայերի համար, տված էր արդեն, էլ չեմ ասում Ռաֆոն բան, էլ չգամ նժդեր չհասնել, որ արդեն ֆաշիստ հանեցին, չգիտեմ ինչ արեցին, բայց պետք է հիմա հասկանանք, որ սա մտածված էր, առաջինը եկեղեցու վրա, հլը հիշեք էդ եկեղեցու 18 թվականին, մեր առաքելական եկեղեցու վրա, է ով չգիտի, բոլոր տեղերում են շուրջ թերություններ կան, բաստողումներ կա, եկեղեցու էլ էր եղել, բայց եկեղեցին էր մեղավոր, առաքելական եկեղեցին, Թադեոսի ու Բարդուղիմեոսի վերած եկեղեցին Քրիստոսի, դա էր մեղավոր, հարձակում եկեղեցու վրա, դպրոցի վրա էլ չեմ ասում տարբեր է թուրքական ծրագրերը բան, և ես Ղարաբաղյան պատերազմով վերջի վերջո
Այսպես ասած դիմակները պատրվեց բոլորը։ Ես չեմ հավատում բանակը, ուզին որ ինքը սեղել եմ ընդ Ղարաբաղում շատ երկար ժամանակ պատերազմի։ Զինվորը չի պարտվել։ Զինվորը տրվել է, դեպքերը եղել, այս վերջինս, եթե նայեք համացանց արդեն կոնկրետ բանակի, այսպես ասած, տեսանյութներ են կցվում, թե ինչպիսի սխրագործություններ են կատարել։ Պարտվել է ով, պարտվել է գործակալական ցանցը, ովքեր որ այստեղ աշխատում են, պարտվել են նրանք, ու հիմա միշտ Հայաստանը, որ եղել է, այսպես ասած, ոսկոր անգլոսաքսոնական և սյունիական, նշանում եմ, սյունիական աշխարհի միջև, որտեղ շիաները մեզ միշտ լավ են վերաբերվում։ Վերջնականապես ուզում եմ լուծվի այս հարցը, այս փսլնկոտի, որ 2008 թվին էլ, այս հեղափոխություն 2008 թվին եղավ, բայց կանխվեց, փառք Աստծո։ Հիմա տեսեք, ինչ կատարվեց։ Կորցրել ենք, պետությունը կորցրել ենք, հիմա ձեզ դեց ով կարող է, ասի ես կարավ նստեմ մարշրուտկա, հանգիս գնամ ստեղից Ղափան, կամ թեկուս Գորիս, Քյարքիի մոտով, Տիգրանաշենի մոտով արդեն, ով, մեկ-մեկը թող ասի, որ հանգիս կարավ գնամ, էլ չեմ ասում, չխոսեմ իմ ես դեպրեսիոն են, ցավային վիճակի, դուր էլ դադիվանք չենք տեսնելու, Ամարաշ չենք տեսնելու, Շուշին չենք տեսնելու, էդ չքնաղ քաղաքը Շուշին, հայերը ունեցել են երկու հայ մտավորականությունը, երկու քաղաք է ունեցել, որ մտավորականներ է տվել, առաջինը Շուշին, երկրորդը Թիֆլիսը, Թբիլիսը։ Ու հիմա ջարդեցին, քոքահան արեցին ամենամեծ հենարանը մեր պետականության, Արցախը, Ղարաբաղը, որովհետև չկար հայկական պետականություն առանց Արցախի և չկա Արցախ առանց Հայաստանի։ Այդ արհեստական բաներ են, միջև հիմա Ղարաբաղ, Հայաստան չէ, դա մեր մնացած մեծ հայրենիքից երկու փոքր կտոր էր, որտեղ պետք է գոյատևեինք, որտեղ պետք է ապրեինք, որտեղ պետք է սերունդներ աճեցնենք, որ ես հիմա կասկածում եմ, որտեղ 5000 հոգի են սերուցկը, որ պետք է երեխաներ տար, որ պետք է աշխատավոր տար, մտավորականներ տար, չկա։ Հետել էլ չեմ ասում, ինչ դեմոգրաֆիկ պրոբլեմներ ունենք մենք, ծնելիության պրոբլեմներ, արտագաղթը էլ չեմ ասում, եկեք, այսպես ասած, ազնիվ ասենք, այդ Խոպանչին մեր արյունի մեջ է, անկախ նրանից, հիմա ինչ արտագաղթը էլ նելու ես ամեն ինչից հետո, արդեն պարզ է, բայց այս հողում ենք թողում, տանում ենք այդ Ալեքսանդրապոլի պայմանագրի մակարդակի, Սևանի Միապով, Էշմիածին ու Աբովյանով, ժամուր ժամանակն է ստափվենք, ժամանակն է ստափվենք ու մի քիչ մեր, այսպես ասած, սոցիալական զամբյուղներից մի տնից չենք, մի հալի ենք բոլորս, մի քիչ ավելի հեռու մտածենք, ու ամեն մեկը չփապարը պակվի երեկոյի մեջ, դե լավ, որ չեղավ, չստացվեց, ինչ աղե, կգնամ Ռուսաստան, կգնամ Լոս, կգնամ, չգիտեմ, Բուրկինա Ֆասո, ժամանակն է, ու այս երկրորդ հենարանը, այն ամենաուժեղ հենարանը, բանակը, հիմա փորձ է արվում բանակի հանդեպ, բանակն էլ որ քանդվեց, մենք ամբոխել չենք դառնում, մենք ուղղակի դառնալու ենք հոտ, հոտ, մնում է մի փոքրիկ հենարան, որ ռուսական բանակը այստեղ է, որ պիտի պաշտպանի, բայց միջև երբ, բա որ ռուսական բանակն էլ գնաց, բա որ հետ էլ գնաց, ինչ է լինելու այստեղ, սափվեք ժողովուրդ, կանգնեք բանակի կողքին, հաղթանակած, ու էլի եմ կրկնում, տարածաշրջանի ամենամարդունակ բանակի կողքին, մի մոռացեք սա, ամենամարդունակ ու ամենաբան, ես ընդհանրապես եմ ասում, դու կարող ես չմիջամտես, ասեք ձեր բարեկամներին, ձեր հարևաններին, տեսեք արդեն բանի պես ընգած է, ցեցի պես ընգած է, մի հարևանը չգիտեմ Նիկոլայականա, մի հարևանը չգիտեմ ինչականաբան, ու իրար բարեկամ եղբայր արդեն հասել են դրան, որ հետ են կրվացնում, հետ են կրվացնում, հետ դրան մեջ է պրոբլեմը, մնացել է մի շանս, վաղը պետք հանի այդ ժողովրդին, ովոր իրան հավատում են, ու փորձի ստեղ հասկանում է հրահարում անել,
Հայկական կորցանով է գնի չենք ապրում։ Եթե ես ամեն ինչին պետքա բան գնան։ Բանակը ու բանակը մեր վերջին հենարանը։ Փառք Աստծո, այս 30 տարվա մեջ մենք կարողացել ենք ունենալ այդ միակ ինստիտուտը։ Միակ կազմավորված ինստիտուտը եւ հիմիկվա գեներալիտետը, այսինքն մեր գեներալները դա ապացուցում են, որ ոչ մի բան չկա հայրենասիրությունից, հայրենի հողից այն կողմ։ Դա հաստատ համոզված եղեք։ Ոչ ինչ որ կուսակցական մտածողության արդյունք է այդ գեներալների մոտ, ոչ բանը չէ։ Դա արդեն լուրջ մարդկանց մտածումն է, հասկանում են, որ վերջ հողը գնում է։ Արդեն վերջ։ Սա այն կարմիր գիծն է, որի անցնելուց հետո ուղղակի վերջ է։ Ինչ եմ ասում, եկեք սթափվենք։ Միանանք այն մոլորվածներին է ներենք, ոչինչ կհասկանան։ Նորից սկսենք վերականգնել մեր այս վիրավորված պսկտված պետությունը ու փորձենք մեր այն փոքր եղբայրը Արցախը կամաց կամաց հետ բերել։ Ու մոռացեք այդ Ղարաբաղցի, Հայաստանցի բան, այդ արեստական 2008 թվականից եկած անջատումը։ Չկա, մենք բոլորս հայ ենք։ Բոլորս ապավեն մեր հայկական բանակին, որ կանգնած է մեր թիկունքում։ Ու որպես հետ գրիցուն տեսեք մի բան ասեմ, իմացեք, նոր միջև ուրեմ էստեղ բեմը հարթակ վարձրանալը, թերթում էի համացանցը, Telegram կանալները, բոլորիդ լավ հայտնի, ովքեր ծանոթ են համացանցին, Վարգոնզո, Telegram կանալկա, որը վարում է Սեմյոն Պեգովը, որ ամբողջ Ղարաբաղյան պատերազմն է լուսաբանում այնտեղից։ Վարգոնզո կանալով տեսեք ինչ են գրում, ասում է ուրեմն թուրքական TRT հեռուստաընկերությունը, որի Կովկասի գլխոֆիսը գտնվում է Վրաստանում, Թբիլիսում, վաղը պատրաստվում է Թուրքիայում լուսաբանել Նիկոլ Փաշինյանի, անունը չէի ուզում տալ, բայց վերջը տվեցի, կազմակերպած երթը։ Հələ տեսեք ուր են հասել ժողովուրդը։ Թուրքիայի հեռուստատեսությամբ ուրեմն պետք է լուսաբանեն երթ, որտեղ հայ ժողովրդի ինչ-որ մի մաս դուրս է եկել հայկական բանակի, հայկական պետականության դեմ։ Սթափվեք, մտածեք, կեցե մեր մարդունակ հայկական բանակը։